Armanı քեզ նեղացրելա? Չեմ, ամջան, չեմ։ Բայց ինչի լարվեցիր, չեմ հասկանում։ Մի անգամից դրամատրությունը տնկավ։ Ցավակցում եմ, նախ չկան, որ իրենց տուն հարսա գնալու։ Դու հանգիստ եղի, բալես։ Թող մի հատ փորձեն մեր տան կողմը նայեն։ Այ կտեսնես ինչ կանեմ։ Ես հարևաններն էլ կսկսեմ բամբասել։ Դու կտեսնես ես ոնց բերանները կփակեմ։